Բարի երեկոմ, ես Անժելա Սարոյանն եմ եւ դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն։ Եվ այսպես, 3216 նոր դեպք եւ 37 մահացություն, սա նախորդ շուրջօրվա ցուցանիշն է։ Համաճարակաբանական բարդ իրավիճակը, սակայն կառավարելի, հայտարարում է Ամիրան Գամգալիձեն։ Մինչգրատես չկան համակարգող խորհրդի այսօրվա նիստի ժամանակ հայտնի դարձավ, որ Վրաստանը կորոնավիրուսի դեմ պատվաստանյութը կստանա մարտ կամ ապրիլ ամիսներին։ Բացի այդ, մոտակա ապագայում Բաթումիում և Թբիլիսիի հանրապետական հիվանդանոցներում կներմուծվեն թթվածին արտադրող սարքեր։ Թբիլիսիից հետո ամենաշատ վարակագիր ունի Իմերեթին, մարզում համաճարակաբանական իրավիճակն էլ ավելի է բարդացել։ Մեկ օրվա ընթացքում հայտնաբերվել է 517 նոր դեպք։ Այս պահին Թերջոլայի հիվանդանոցն ունի ավելի քան 100 կորոնա պացիենտ, որոնցից 16-ը գտնվում է արհեստական շնչառության ներքո, իսկ Քութայիսում կա 12 նոր վարակագիր։ Այս պահին բժշկական հաստատությունում բուժում է ստանում 82 պացիենտ։ Բժիշկների խոսքով 3 պացիենտի առողջական վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, իսկ 15-ինը կայուն ծանր։ Կլինիկայում բուժում է ստանում նաև 7 անչափահաս։ Կախեթիում վարակի աճող դինամիկայով պայմանավորված հնարավոր է անհրաժեշտ լինի ավելացնել COVID կլինիկաներ։ Այս մասին հայտարարել է մարզպետը։ Նրա խոսքով շրջան ունի 5 COVID կլինիկա, մեծ 1 առցանց հիվանդանոց և 2 COVID հյուրանոց։ Ինչ վերաբերում է ընդհանուր պատկերին, ապա մարզի 206 հանրային դպրոցից 126-ը գործում է հեռավար ռեժիմով, իսկ մանկապարտեզները փակ են և երեխաներին հասանելի 20%-ը բաշխում են տներով։ Աջերյայում կորոնավիրուսը հաղթահարել է 582 պացիենտ և գրանցվել վարակի 313 նոր դեպք։ Կլինիկաներում է գտնվում 971 վարակագիր, հիվանդանոցներում 1977-ը, իսկ 3293-ը բուժում է ստանում տնային պայմաններում։ Աջերյայի առողջապահության նախարարության փոխանցմամբ արհեստական շնչառության ներքո է գտնվում 49 վարակագիր։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան COVID-19-ի կառավարման մեջ ներգրաված մասնավոր կլինիկաների ղեկավարների հետ հերթական հանդիպման ժամանակ խոսել է հիվանդանոցային ռեսուրսները խնայելու նպատակով հյուրանոցների առավել արդյունավետ ներգրավման և լրացուցիչ ռեսուրսների մոբիլիզացման շուրջ։ Վարչապետը հայտարարել է, որ հիվանդանոցային ոլորտը բեռնաթափելու համար կարևոր է միջին և մեղ ծանրության պացիենտների տեղափոխումը հյուրանոցներ և այս ուղղությամբ ընդգծել ընտանեկան բժշկի հետ ակտիվ խորհրդատվությամբ ասիպտոմիկ և մեղմ դեպքերի տնային պայմաններում բուժման կարևորությունը։ Արդարադատության տունն անցնում է աշխատանքի նոր ժամանակացույցի։ Հաճախորդները երկրի ոչ տարածքում ցանկացած ծառայությունից կարող են օգտվել 2-7-ից ուրբաթ ժամը 09:00-ից մինչև 18:00-ը։ Մինչ այժմ աշխատանքային ժամն առավոտյան 9-ից մինչև երեկոյան 9-ներ։ Արդարադատության տան ծառայությունների մեծ մասը հնարավոր է ստանել նաև հեռավար ռեժիմով, սակայն եթե քաղաքացին ի վիճակի չէ հեռակա ծառայություններից օգտվելու կամ անհրաժեշտ է տեղում ստանալ ծառայություն, օրինակ ինչպիսիք են էլեկտրոնային ID կամ անձնագիր ստանալու գործընթացները, ապա նա կարող է դիմել արդարադատության տանը և կամ հասարակական կենտրոններին նախապես գրանցվելու համար։ Օնլայն մեջիկում իրականացրած հետաքննության վերաբերյալ ներքին գործերի նախարարությունը տարածել է հայտարարություն։ Մամուլում տարածված տեղեկությունների համաձայն հայտնի էր դարձել, որ ՍՊ օնլայն մեջիկին պատկանող Reformer Fitness չի հետևել մեկուսացման և կարանտինի կանոններին և շարունակել աշխատել, ինչի համար տուգանվել է 10,000 լարիով։ Նախարարությունը սկսել է հետաքնություն Վրաստանի քրեական օրենսգրքի 248-րդ պրիմա հոդվածով։ Նման գործողության կրկնօրինակությունը հանգեցնում է քրեական պատասխանատվության։ Մասնավորապես իրավաբանական անձի դեպքում տուգանքի սահմանում, գործունեության իրավունքից զրկում, իսկ ֆիզիկական անձի դեպքում տնային կալանք 6 ամսից մինչև 2 տարի ժամկետով և կամ ազատազրկում 3 տարի ժամկետով։ Երկրի մասշտաբով կիրառված սահմանափակումների խախտման 1244 դեպք է գրանցվել։ 1177 ֆիզիկական անձ տուգանվել է դիմակ կրելու կարգը խախտելու համար։ Իսկ համաձայն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 42-18 հոդվածի 67 անձ։ Իրավապահները գործող սահմանափակումների կատարման վերահսկողությունը շարունակում են ողջ երկրի մասշտաբով։ Դիմակ կրելու կարգը խախտելու համար տուգանքը կազմում է 20 լարի։ Մեկուսացման և կարանտինի կանոններին խախտումը ֆիզիկական անձին հանգեցնում է 2000, իսկ իրավաբանական անձին 10,000 լարիի տուգանք։ Չնայած սահմանափակումներին, ունիվերսիտետի փողոցի ծաղկի խանութներն առավոտից ևս աշխատում են։ Ծաղկավաճառները նշում են, որ դա իրենց եկամտի միակ աղբյուրն է և մտադիր չեն փակել կրպակները։
Ծաղիկներ մատակարարող ֆերմերների խոսքով, եթե խանութները փակվեն, իրենք չեն կարողանա վաճառել ծաղիկները եւ հետեւաբար չեն կարողանա վճարել բանկի պարտքերը։ Խանութների տերերը փորձել են նաեւ փակել ճանապարհը, սակայն ոստիկանության աշխատակիցները թույլ չեն տվել դա անել։ Դավիթ Գարեջիի գործով զրփակալված Իմերի Մելաշվիլիին եւ Նատալիա Իլիչովային դատարանը թողեց կալանքի տակ։ Դատավորի խոսքով նիստին չի ներկայացվել նորապացույց, որը կդառնար վերանայման հիմք։ Սրա հետ մեկտեղ նրա խոսքով կան նաեւ ապացույցներ ոչնչացնելու վտանգը։ Դատավոր Զվիյատ Շարաձեն չի բավարարել փաստաբանների գրավի դիմաց ազատ արձակելու պահանջը։ Դատական նիստին ներկա չէին մեղադրյալներ Նատալիա Լիչովան եւ Իվերի Մելաշվիլին։ Նրանք գործընթացին մասնակցում էին տեսակապի միջոցով։ Շարունակվում են քաղաքական կուսակցությունների ղեկավարների դեմարդեմ հանդիպումները ԱՄՆ և Եվրամիության դեսպանների հետ։ Քելի Դեգնանը և Կարլ Հարցերը հերթական հանդիպումն են ունեցել ազգային շարժում կուսակցության հետ։ Հանդիպումից հետո քաղաքական գործիչները հայտարարել են, որ սպասում են իշխող թիմի կոնկրետ առաջարկներին։ Քաղաքացիական ակտիվիստների ցույց խորհրդարանի շենքի դիմաց հավաքվածները տեղում տեղադրել են մի քանի վրան, բողոքարկել ընտրությունների արդյունքները, պահանջել ազատ արձակել քաղբանդարկյալներին և խոսել կորոնավիրուսով պայմանավորված գործող սահմանափակումների վերացման անհրաժեշտության մասին։ Ցուցարարների փոխանցումը չնայած սահմանափակումներին, ցույցը կշարունակի նաև 21:00-ից հետո։ Տեղում մոբիլիզացված է ոստիկանությունը։ Եվ այսօրվա թողարկման վերջում տեղեկացնենք, որ 10 ամսվա ընթացքում երկրի տնտեսությունը նվազել է 5.1%-ով, իսկ հոկտեմբերի ամսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ տնտեսությունը նվազել է 3.9%-ով։ Նոր տվյալները հրապարակել է ազգային վիճակագրության վարչությունը։ Գերատեսչության տվյալներով ՀՆԱ-ն նվազել է տնտեսության բոլոր ճյուղերում, բացառությամբ ֆինանսական հատվածի։ Համաճարակի պատճառած ճգնաժամի պատճառով Վրաստանի ազգային բանկը կանխատեսում է տնտեսության 5%-անոց անկում։ Այսօրվա համար նախատեսել էինք այս քանը։ Շնորհակալություն ուշադրության համար, միմյանց հետ արդեն կհանդիպենք վաղը։ Եղեք առողջ։